Բայց այս ժամի վերջին նորություններն է ներկայացնում Հորիզոն լրատվականը 7 նոյեմբերի ուրբաթ։ Ձերբակալվել է էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանը, ձերբակալությունը կապված է առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման հետ։ Քննչական կոմիտեի հաղորդմամբ Քերոբյանի գործով եւս 7 անձ է ձերբակալվել։ Հայաստանի քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում կատարված քննչական գործողությունների արդյունքում բացահայտվել է հանցավոր կազմակերպության կողմից 2008-ից 2014 թվականներին կատարված կոռուպցիոն դեպք։ Առանձնապես խոշոր չափերով գումարներ հափշտակելու եւ փողերի լվացում կատարելու նպատակով ստեղծվել եւ ղեկավարել են հանցավոր կազմակերպություն ստանալով 10 միլիոն եւ ավելի Միացյալ Նահանգների դոլարի վարկեր։ Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանին հիվանդանոցից կրկին տեղափոխել են քրեակատարողական հիմնարկ, այս մասին հայտնել է նրա պաշտպանը։ Հիշեցնենք, որ 3 Երևանի կենտրոն քրեակատարողական հիմնարկում կտրուկ վատացել էր Գյումրիի քաղաքապետի առողջական վիճակը։ Նրան տեղափոխել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Հոկտեմբերի 21-ին Վարդան Ղուկասյանը կալանավորվել է 2 ամսով։ Պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Վարդան Հարությունյանի խափանման միջոց կալանքը փոխվել եւ ընտրվել է 2 ամիս տնային կալանքը։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակներում ՊԵԿ նախկին բարձրաստիճան պաշտոնյան ձեռնարկատիրական գործունեության ապօրինի մասնակցելու հակամրցակցային գործունեության փողերի լվացման մեղադրանքներով կալանավորվել էր օգոստոսի 8-ին երկամսյա ժամկետով։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ Սերգեյ Բագրատյանի եւ Նարեկ Ղարամանյանի հեղինակած նախագծով Հայաստան ներկրվող պողպատե ամրանների յուրաքանչյուր տոննայի համար սահմանված բազային տուրքը կավելանա։ Կառավարության առաջարկով այդ տուրքը 29 ապատիկից կդառնա 45 ապատիկ։ Կառավարության տարբեր որոշումներով Հայաստանի Հանրապետությունը արգելել է սև մետաղի ջարդոնի արտահանումը, ինչպես նաև նախկինում պետական տուրք արդեն պատրաստված ամրանների ներկրման համար սահմանվել էր բազային աշխատավարձի 29 պատիկի չափով, այսինքն 29,000 դրամ է այս պահեդրությամբ ներկրման տուրքը, բայց վերջին ժամանակներում կապված իրանական արտարժույթի անկման հետ, այսինքն իրանական դրամը փոխարժեքը բավականին իջել է, հիմնականում կապված իրանա-իսրայելական պատերազմի արդյունքների եւ սանկցիաների հետ, ինչի արդյունքում Իրանում ներողություն ինքնարժեքը նվազել է մոտավորապես 35,000 դրամի կարգի եւ այդ պարագայում արդեն անհավասար պայմաններ են առաջացել ներկրողների եւ արտադրողների մեջ, իսկ քանի որ մեր իշխանությունը ռազմավարական ճյուղ է համարում կոնկրետ այս ծանր երկաթի արտադրությունը, մասնավորապես ամրանների, ըստ այդմ այս փոփոխությամբ մենք ցանկանում ենք նորից հավասարակշռեն, մինչև վերջին իրադարձությունները կրկնեմ հավասարակշռված էր գինը ներկրման եւ տեղում արտադրության եւ վերջին փոփոխությունների հետ կապված շուկայի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ տեղի արտադրողները կանգնել են լուրջ խնդրի առաջ կապված ներկրման հետ, ուստի մենք եկել ենք այս փոփոխություններին։ Այդ գործընկերները առաջարկել են 29,000 տուրքը, այսինքն 29 պատիկ տուրքը դարձնել 55 պատիկ, սակայն մենք որոշակի հաշվարկներ ենք արել, որպեսզի մենք չելնենք հարևան երկրի արժույթի արժեզրկումից, այլ ընդամենը հաշվարկենք դեմպինգային այն գործոնները, որոնք որ ազդում են ուղիղ ազդում են մրցակցության վրա, եւ արդյունքում մենք ստացել ենք 45 ապատիկ, այսինքն տուրքը սահմանել 45,000 դրամ։ Վերջին հաշվով գնի վրա ինչ ազդեցություն կունենա, այս չասեցիք, այս էլ պետք է ասեք։ Այստեղ պետք է հասկանանք ինչ ենք հասկանում թանկացում ասելով, որովհետև վերջին մի քանի ամիսների ընթացքում ներկրման գինը իջել է մոտավորապես 47,000 դրամով։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք դեմպինգից, ի նկատի ունենք այն ծախսային դրույթները, որոնք որ
տեղ են գտել ինքնարժեքում։ Ինքնարժեքում տեղ գտած ծախսային դրույթները, եթե այլ հանգամանքներում սուբսիդավորվում է կամ այլ պայմաններով նվազեցվում է, սա հակամրցակցային պայմաններ է ստեղծում։ Դրա արդյունքում մոտավորապես ներկրողների մոտ 47,000 դրամով ավելի էժան ներկրում է ստացվել, որը որ խնդիր է առաջացրել արդեն տեղական արտադրողների հետ շրջանում, բայց ես մի բան ասեմ, որ ամրանի գինը այդքան չի իջել, ինչքան որ այդ սուբսիդավոր մասը։ Իսկ երբ որ մենք առաջարկում ենք դնել այս կարգավորումը, մենք ընդհանրապես ուզում ենք բալանսավորենք, որ ինքնարժեքի հաշվարկով գոյացող արդեն գինը վերջնական կա տրամաբանության շրջանակներում։ Կառավարության որոշմամբ պարզեցվել է քաղաքացիների կենսաթոշակների նշանակման ժամանակ աշխատանքային ստաժի հաշվարկման ընթացակարգը։ Այսօր մամուլի ասուլիսում այս մասին մանրամասներ ներկայացրել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կենսաթոշակային ապահովության և այլ դրամական վճարների վարչության պետը։ Անահիտ Գալստյանի խոսքերով այս որոշումը վերաբերում է հատկապես 1992-ից 2004 թվականներին, քանի որ հենց այդ ժամանակահատվածն է առավել խնդրահարույց ստաժների հաշվարկման համար։ Կառավարության որոշմամբ փորձել ենք բարձրացնել, հեշտացնել հատկապես այդ ժամանակահատվածի ստաժը հաստատելու կանոնները։ Մինչ այսօր գործող օրենսդրությամբ մենք արդեն սահմանել ենք առանցին դեպքեր, երբ բավարար էր միայն աշխատանքային գրքույկը ստաժը հաստատելու համար այս ժամանակահատվածում։ Ինչպես գիտեք, 92-ից մինչև 13 թվականը ստաժը հաստատում է գրքույկով եւ բացի գրքույկից անպայման պիտի լինի սոցիալական վճար կատարելը կամ աշխատավարձ ստանալը հաստատող փաստաթուղթ։ Այսինքն 92-ից մինչև 2012 թվականը ներառյալ։ Եթե ունեմ միայն աշխատանքային գրքույկ, դա բավարար չի, որպեսզի աշխատանքային ստաժը հաստատվի։ Թե ինչու օբյեկտիվորեն իրավական պրակտիկայում այս փաստը քննարկվել է, բազմիցս ներկայացվել է, չեն աշխատել գործառնել եւ այլն, բայց եւ աշխատողներին չեն ազատել, մեկ էլ 2004 թվականին կամ 2003 թվականին ընդհանրենք ազատել են կնիքով եւ այլն, այսինքն պատշաճ գրառումներ կատարել են, բայց ակնհայտ է, որ այդ կազմակերպությունը այդ տարիներին չի աշխատել։ Իսկ կենսաթոշակը տրվում է աշխատանքային գործունեության համար եւ ոչ միայն աշխատանքային, այլև աշխատած եւ այդ տարիների համար կենսաթոշակի իրավունք տվող վճարը կատարելու համար։ Այս ժամանակահատվածում մենք առանձնացրեցինք այն կազմակերպությունները, որոնք այդ տարիներին հիմնականում աշխատել են։ Եվ այս կազմակերպություններին աշխատանքային գործունեության վերաբերյալ, եթե մենք ունենանք ընդունման ազատման տվյալներ, իսկ դա հիմնականում աշխատանքային գրքույկն է, կարող են լինել նաև արխիվային տեղեկանքներ կամ գործատուն կարող է տեղեկանքներ տալ, եթե մինչև այսօր շարունակում է գործունեությունը կամ իրավահաջորդն է։ Այդ կազմակերպություններում աշխատելու դեպքում մենք այլևս սոցիալական վճար կատարած լինելը կամ աշխատավարձ ստանալը հավաստող փաստաթղթեր չենք պահանջի։ Կառաջնորդվենք միայն աշխատանքային գրքույկով։ Դրանք ինչ ընկերություններ են, որ ոլորտներն են ներկայացնում, ոնց է, ինչ հիմքով։ Տեսեք, դրանք հիմնականում պետական սկզբունքը մեկն է եղել, որ կազմակերպություններն են, որ 92-ից 2004 թվականներին աշխատել են։ Նույնիսկ ինչու 2004, որովհետև 4-ից հետո մենք ունենք արդեն անձնավորված հաշվարկ։ Մինչև 4 թվականը մենք ունենք գործատուների մասին բավական թերի տեղեկատվական բազա, բայց անձնավորված չունենք։ Պետական մարմիններ, ասենք, ովքեր այդ տարիներին աշխատել են, միանշանակ կհիշեմ, որ աշխատել են բանկերը, ֆինանսական կազմակերպություններն աշխատել են, դպրոցներ, բուհեր, հիվանդանոցներ, պոլիկլինիկաներ, այսինքն բուժ հաստատություններ։ Առաջի փուլում ավելացրել ենք սրանք, այս փուլում ավելի ճիշտ։ Ես արդեն նշեցի, որ մինչ այժմ եղել են, մենք փորձ ունեինք, ուղղակի հիմա այնպես համարձակվեցինք մեր ունեցած դաշտը, այդ կազմակերպությունների ցանկը ընդլայնել եւ բավականին մեծ կազմով ընդլայնել։
Հիմնականում պետական կառույցներ Ոչ միայն պետական, ասի պետական, ուսումնական, առողջապահական, կուլտուր-մշակութային թատրոնները, կինոթատրոնները, դրանք եւս ներառված են, ոչ միայն պետականն են։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Մանվել Քեշիշյանը նշանակվել է վարչապետի աշխատակազմի ռազմավարական հաղորդակցության վարչության պետ։ Որոշումը հրապարակվել է կառավարության էլեկտրոնային հարթակում։ Մանվել Քեշիշյանը նախկինում զբաղեցրել է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության Հայաստանի հանրային կապերի և հաղորդակցության մասնագետի պաշտոնը։ 4 ամիսներ դրոներ փնտրելուց հետո Գյումրիի քաղաքապետարանը նոր առաջարկ է քննարկման ներկայացնում Ճերմակ հիվանդանոցի շենքի պահպանության տնօրինման վերաբերյալ։ Խոսք է գնում այն սուբվենցիոն ծրագրում ընդգրկելու մասին։ Մինչ այս պատմամշակութային շենքը պարտադիր առողջապահական նշանակությամբ օգտագործելու պայման կար հավանական ներդրողների առջև։ Իսկ հիմա ըստ նոր առաջարկի, եթե սուբվենցիան հաստատվի, շենքը քաղաքային այլ կարիքների համար ևս կօգտագործվի։ 2026 թվականի համար կազմվող Գյումրիի սուբվենցիոն փաթեթում բացի Ճերմակ հիվանդանոցից ևս 2 ծրագիր ընդգրկելու հարցերը հանրային լսումների օրակարգում էին։ 6 ամիս առաջ էր Գյումրիի ավականին չեղարկեց Ճերմակ հիվանդանոցը աճուրդով վաճառելու մասին եղած նախկին որոշումը, հաստատելով նորը, ըստ որի պատմական շինությունը թողնում են համայնքին ու միջոցներ են փնտրում վերականգնման ուղղությամբ եւ նախկին նշանակությամբ օգտագործելու համար։ Ներդրումային առաջարկ թե առաջարկները առողջապահական նպատակներով օգտագործելու ունեցել են։ Հիմա էլ կան, բայց ընթացքի համար կարգավորումներ չկան։ Որ առողջապահական պոլիկլինիկական հիվանդանոց կառուցեն, ոչնդոտ հանդիսացավ, որ լիցենզավորման հարց կա այդտեղ, բայց համապատասխան մարդկանց հետ քննարկումներն ընթանում են։ Նախկին հիվանդանոցի շենքը նորից իր նշանակությամբ շահագործելու հարցն ամեն դեպքում փակված չեն համարում, բայց եւ ճարտարապետական ամբողջ կառույցի հիմնանորոգման համար կարծում են, որ սուբվենցիոն ծրագիր է պետք։ Նախնական հաշվարկներով մոտ 400 միլիոն դրամի մասին է խոսքը։ Եթե 2026 թվականի ծրագրերում ընդգրկվի, համաֆինանսավորման 60%-ը քաղաքային բյուջեից են հատկացնելու, իսկ դա կազմում է 240 միլիոն դրամ։ Իսկ սուբվենցիոն ծրագիրը, եթե հաստատվի, շենքի մի մասը բուժծառայությունների համար կմնա, իսկ մնացածը կդառնա բազմաֆունկցիոնալ, որտեղ կտեղավորեն նաև համայնքային ենթակայության մի քանի կառույցների։ Այս մոդելով նախատեսում է շենքում տեղակայել մի քանի համայնքային ենթակառուցվածքներ մշակույթի, կրթության, երիտասարդության եւ սոցիալական ոլորտներից։ Ծրագրի իրականացման արդյունքում կլուծում են հետեւյալ խնդիրները. կապահովի շենքի երկարաժամկետ պահպանություն, անվտանգություն եւ լիարժեք ֆունկցիոնալություն։ Կումայրի արգելոցի պատկան շինություններից բացի տասնյակ կառույցներ, որոնք լքված են եւ գտնվում են քաղաքի տարբեր հատվածներում, դեռ մնում են պետական գույքի կառավարման կոմիտեի հաշվեկշռում։ Դրանք քաղաքին վերադարձնելու մասին քաղաքապետարանը դիմումներ ուղարկել է։ Այդ շինությունները Գյումրիին վերադարձնելու դեպքում հիմնանորոգելու եւ սոցիալական բնակարանաշինության նպատակով օգտագործելու առաջարկներ են անում։ 2026 թվականի սուբվենցիոն փաթեթում այդպիսի առաջարկ ունեն ներկայացնելու։ Նախատեսում են Մուշ 2 թաղամասում 4 հարկանի 2 շենք կառուցել։ Նախնական հաշվարկներով գումարի չափը կազմում է 1 միլիարդ 800 միլիոն դրամ, որի 60%-ը քաղաքի ներդրումն է լինելու։ Ծրագրով նախատեսվում է կառուցել բազմաբնակարան շենքեր, որոնք կհամապատասխանեն բոլոր սեյսմիկ, էներգոարդյունավետ եւ քաղաքաշինական չափանիշներին, ապահովելով խոցելի խմբերի, այսինքն միագրան տարածքների հաշմանդամությունը անձանց բազմազավակ ընտանիքների հատուկ կարիքները։ Ծրագիրը 2 փուլով են նախատեսում ավարտել։ 2026-ի սուբվենցիոն ծրագրի եւս մեկ առաջարկ էլ պատրաստում են ընդհանուր մոտ 7 կիլոմետր երկարության փողոցների հիմնանորոգումների համար։ 2026 թվականի համար կառավարությանը ներկայացնելու էլի ծրագրեր կան, բայց հանրային լսմանը ներկայացրել էին 3-ը, որոնք առաջնահերթ են համարում։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Սպիտակ տուն է հրավիրել Կենտրոնական Ասիայի 5 երկրների՝ Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի, Թուրքմենստանի եւ Ուզբեկստանի առաջնորդներին։ Reuters-ի տվյալներով Վաշինգտոնը ձգտում է ամրապնդել իր դիրքերը տարածաշրջանում, որտեղ տասնամյակներ շարունակ գերիշխող դիրք է գրավել Ռուսաստանը, Կենտրոնական Ասիան, որտեղ բնակվում է մոտ 84 միլիոն մարդ, ունի ուրանի, պղնձի, ոսկու, հազվագյուտ հողային տարրերի եւ այլ ռազմավարական ռեսուրսների զգալի պաշարներ։
Հանդիպումը տեղի է ունեցել այդ ռեսուրսներին հասանելիության համար մրցակցության աճի ֆոնին։ Արևմուտքը ձգտում է դիվերսիֆիկացնել կարևորագույն հումքի իր մատակարարումները, նվազեցնելով կախվածությունը Մոսկվայից եւ Պեկինից։ Այս ձևաչափը ստեղծվել է 2015 թվականին եւ միավորում է Միացյալ Նահանգներին ու Կենտրոնական Ասիայի 5 պետություններին տնտեսության, էներգետիկայի, անվտանգության ոլորտներում համագործակցությունը զարգացնելու գաղափարի շուրջ։ Ղազախստանը պատրաստվում է միանալ Իսրայելի եւ արաբական ու մուսուլմանական մեծամասնություն կազմող երկրների միջև կնքված Աբրահամի համաձայնագրերին, որպես խորհրդանշական քայլ, որը նպատակ ունի խթանել Թրամփի նախաձեռնությունը։ Այս քայլը խորհրդանշական է, քանի որ Ղազախստանը Իսրայելի հետ դիվանագիտական հարաբերություններ ունի 92 թվականից եւ աշխարհագրորեն շատ ավելի հեռու է Իսրայելից, քան Աբրահամի համաձայնագրի մյուս երկրները՝ Բահրեյնը, Մարոկոն, Սուդանը, Միացյալ Արաբական Էմիրությունները։ Այդ երկրները համաձայնել են կարգավորել հարաբերությունները Իսրայելի հետ համաձայնագրերին միանալու արդյունքում, բայց Ղազախստանը Իսրայելի հետ հարաբերությունները կարգավորել է Խորհրդային Միության փլուզման արդյունքում անկախություն ձեռք բերելուց հետո։ ՄԱԿ-ի Անվտանգության խորհուրդը քվեարկել է Միացյալ Նահանգների առաջարկած Սիրիայի ժամանակավոր նախագահ Ահմեդ Ալ-Շարայի նկատմամբ պատժամիջոցները վերացնող բանաձևի օգտին, Սպիտակ տուն նրա այցից առաջ։ Ըստ բանաձևի Ահմեդ Ալ-Շարան եւ Սիրիայի ներքին գործերի նախարար Անաս Խաթափը հանվում են իսլամական պետության եւ Ալ-Քաիդայի դեմ պատժամիջոցների ցուցակից։ Բանաձևին աջակցել է ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի 14 անդամ, Չինաստանը ձեռնպահ է մնացել։ Քվեարկությունից հետո Սիրիայի ղեկավարը շնորհակալություն է հայտնել ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդին բանաձևին աջակցելու համար, նշելով, որ դա արտացոլում է նախագահ Ալ-Շարայի ղեկավարության նկատմամբ վստահության աճը եւ երկրին միջազգային հանրությանը վերաինտեգրվելու հնարավորություն է տալիս։ Նոյեմբերի 10-ին Վաշինգտոնում նախատեսված է Սիրիայի ժամանակավոր նախագահի հանդիպումը Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Այսքան այս ժամի լրահոսում ծանոթացեք նորությունների ժամը 20-ին, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, քիչ անց ուղիղ եթերում տեսանկյունն է, տեսանկյան հյուրն է։ Դասագրքերի համահեղինակ, փորձագետ, Էդուզոն լեզվի կենտրոնի հիմնադիր եւ տնօրեն Օհաննա Ավետիսյանը։